Մանկավարժական Մայր Բուհը բոլորեց իր 100-ամյակը։ Փաստ, որը վկայում է արժեքային համակարգի, կայուն ավանդույթների պահպանման և մեկ դար անվրդով դրանք փոխանցելու մասին։ Փաստ, որն առաջացնում է խորն ակնածանք, յուրաքանչյուրի նկատմամբ ով ավանդունի արժեքային այդ համակարգի ձևավորման գործում։ Իսկ արժեհամակարգն այդ սովորեցնել սովորեցնելու փիլիսոփայությունը տարեց տարի կատարելագործելով սերունդներին փոխանցելու, նրանց կրթելու առաքելության պահպանումն է։ Մանկավարժներ պատրաստող Մայր կրթօջախն արդեն 100 տարեկան է։ Ասել է, թե մեկ դարյա ավանդույթներ և կուրս սկզբունքներ։ Այս հոբելյանական տարին տոնական միևնույն ժամանակ պատասխանատու և հագեցած էր։ Տարատեսակ միջոցառումներ, միջազգային հանդիպումներ և գիտական կոնֆերանսներ, մրցույթներ և վիկտորինաներ, ուսանողական գիտական ժողովներ և դպրոցական ներկայացումներ նվիրված 100-ամյակին, պարգևատրումներ և շնորհավորանքներ, այցեր դպրոցներ և ծրագրային վերանայումներ, որակի բարելավման ուղղված հստակ միջոցառումներ և ընդհանուր կրթական քաղաքականության լավարկմանը միտված գործունեություն։ Հոբելյանական տարին աչքի ընկավ նոր ռեկտորի ընտրությամբ, առաջին անգամ 100 տարվա ընթացքում Բուհն ունեցավ կին ղեկավար։ Կառավարման խորհուրդը նախորդ տարեվերջից արդեն գլխավորում էր կրթության, գիտության, մշակույթի և սպորտի կին փոխնախարար Ժաննա Անդրեասյանը, որը մեծ հոգացությամբ և շահագրգռվածությամբ ներգրավվեց մանկավարժական կրթության որակի բարելավման աշխատանքներին։ Ես կարծում եմ, որ եթե մեզ հաջողվի իրագործել այն ամենը, ինչ որ մտադրվել ենք, ապա այդ ապագան պետք է լինի շատ ավելի լավը։ Մանկավարժականի մյուս ղեկավար պաշտոններում ևս նշանակվեցին կանայք, որոնք ծանոթ էին Բուհի հնարավորություններին և մանկավարժական կրթության խնդիրներին, ըստ էության 100 տարի տղամարդ ղեկավարների ջանքերով ամրացած կուռ ավանդույթներով մանկավարժական Մայր Բուհն անցավ զարգացման նոր փուլ՝ մայրական հոգացության ներքո, բարի բուն և փոխաբերական իմաստով։ Վաղուց արդեն մանկավարժականը վարում է ուսանողակենտրոն քաղաքականություն։ Համասարանում թիվ 1 մարդը ուսանողն է, և նրա հարմարավետության համար արվում է հնարավոր ամեն բան, իսկ առաջին հերթին կրթության իրավունքի լիարժեք ապահովում։ Որպեսզի ուսանողը, ապագա ուսուցիչը համապատասխանի դպրոցի ժամանակակից պահանջներին, այս տարի էլ արվեցին հստակ քայլեր։ Մասնագիտական կրթական ծրագրերի փոփոխությունը պայմանավորված է հանրակրթությունում տեղի ունեցող բարեփոխումներով, այսինքն մանկավարժական համալսարանում սովորող ուսանողը ամբողջությամբ պատրաստ է դպրոց մտնելու և այդ աշխատանքը պատվով կատարելու։ Մանկավարժական համալսարանն այս տարի իրականացրեց բազմաթիվ վերապատրաստումներ, և դասախոսական կազմի, և ուսուցիչների, ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի և Սփյուռքի։ Ուսումնական գործընթացների կառավարման ուղղությամբ տարվա ընթացքում իրականացվել են բազմաբնույթ և բազմաբովանդակ աշխատանքներ, մասնավորաբար բակալավրի և մագիստրոսական կրթական ծրագրերի շրջանակներում ամբողջությամբ վերանայվել են դրանք։ Որակի ազգային ապահովման կենտրոնի հետ միասին իրականացվել է վերապատրաստում։ Վերապատրաստման արդյունքում որակի ապահովման մասնագետները ամբողջ տարվա ընթացքում իրենց ֆակուլտետներում իրականացրել են համապատասխան աշխատանքները։ Հաշվի առնելով հանրապետությունում բնագիտամաթեմատիկական մասնագիտություններով ուսուցիչների պակասը, մանկավարժական համալսարանի նախաձեռնությամբ առաջին անգամ այս տարի հնարավորություն է տրվել իրականացնելու կրկնակի մասնագիտություններով ընդունելություն՝ մաթեմատիկա, ինֆորմատիկա, մաթեմատիկա, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն և աշխարհագրություն, բնագիտություն մասնագիտություններով։ Եվ այս տարի արդեն առաջին անգամ այդ մասնագիտություններով մենք կարող ենք իրականացնել ընդունելություն։ Այդ շրջանակներում նաև մանկավարժական համալսարանը իրականացնում է մեկ կարևոր ծրագիր ևս՝ մանկավարժահոգեբանական և ուսումնամեթոդական ապահովման 30 կրեդիտի կրթական ծրագիրը, որի շրջանակներում առաջին փուլը արդեն մոտենում է ավարտին, և մենք ունենք այն մասնագետները, ովքեր ունեն բազային կրթություն, բայց ոչ մանկավարժական կրթություն և պատրաստ են դպրոց մտնելու, այդ կրեդիտները ապահովելուց հետո նրանք հնարավորություն կունենան դպրոցում աշխատելու։ Մանկավարժական համալսարանում նաև իրականացվել է ուսուցիչների կամավոր ատեստավորման քննությունը։ Այս տարի առաջին անգամ հանրապետությունում տեխնոլոգիա, երաժշտություն, կերպարվեստ, հայոց պատմություն և համաշխարհային պատմություն ոչ թեստային առարկաների քննությունը հնարավորություն տրվեց իրականացնելու մանկավարժական համալսարանին, որը նույնպես իրականացվեց մեր մասնագետների միջոցով, առաջադրանքները նույնպես կազմել էին մեր մասնագետները, ամբողջ գործընթացը վերապահված էր մեզ, որը պատվով կատարեցինք։ Ինչ խոսք, անելիքները շատ են, որոնք պայմանավորված են թե հանրակրթությունում, թե բարձրագույն կրթությունում տեղի ունեցող բարեփոխումներով, և մենք պատրաստ ենք բոլոր մարտահրավերները պատվով իրականացնելու։
2022 թվականն ակտիվ էր նաև միջազգային համագործակցության տեսանկյունից։ Համագործակցության համար ավանդական դարձած համասարանների ցանկն այս տարի համալրվեց նորերով, ընդլայնելով աշխարհագրությունը։ Erasmus փոխանակման շրջանակներում ուսանողների, դասախոսների եւ վարչական անձնակազմի մենք ունեցանք շուրջ 60 փոխանակում, որոցից 19-ը ներգնա, որոնց հյուրընկալել ենք մենք եւ 41-ը արտագնա, եւ եթե ես դա փորձեմ վերածեմ գումարային ցուցիչների, խոսքը գնում է մոտավորապես 114,000 եվրոյի մասին, եւ հատկանշական է, որ այս գումարի 95,000-ը տրամադրվել է զուտ ուսանողների փոխանակման համար։ Ունեցել ենք համագործակցություններ տարբեր երկրների հետ, դա Ֆինլանդիայի Օլուի համալսարանն է, Իսպանիայի Վալենսիայի համալսարանն է, Վալադոլիդի համալսարանն է Իսպանիայում, դա Ավստրիայի Բոկուի համալսարաններ եւ շատ ուրիշ համալսարաններ, որոնք որ արդեն քանի տարի է մեր գործընկերներն են։ Այս տարի չափազանց ակտիվ էր համագործակցությունը ռուսաստանյան բուհերի հետ, ընդ որում տարբեր ուղություններով, ներգրավելով նաեւ դպրոցներին, իբրև բուհերի միջև համագործակցության ամենաառաջնային շահառուն էր։ Այս տարի մենք պայմանագիր կնքեցինք ես Կովկասյան ֆեդերալ համասարանի հետ, որի շրջանակներում իրականացրեցինք շուրջ 140 ռուսաս լեզվի ուսուցիչների վերապատրաստում։ Այս իմաստով մանկավարժական համասարանի միջազգայնացման քաղաքականությունը նոր ռազմավարական ուղղություն է որդեգրել։ Պետք է կենտրոնանանք ոչ միայն մեր պրոֆեսորա-դասախոսական անձնակազմի վրա, ուսանողների, այլ նաև դպրոցի, քանի որ դպրոցը մեր անբաժան մասն է։ Այս տեսակետից կարևորում եմ նաև Շվեյցարիայի արվեստների համասարանի եւ արտաս հիմնադրամի հետ կատարված ծրագիրը, որի շրջանակներում երկու շաբաթյա վերապատրաստումներ, հա, տարբեր ցիկլներով անցան Հայաստանի Հանրապետության թվով 45 կերպարվեստի ուսուցիչներ։ Կերպարվեստի ուսուցիչները երբևիցե հնարավորություն չէին ունեցել ներգրավել նման լայնամասշտաբ վերապատրաստ մեջ, եւ մյուս տարի մենք եւս կշարունակենք, քանի որ ծրագիրը շատ հաջող էր, մյուս տարի մենք եւս կշարունակենք այդ ծրագիրը, եւ 45-ից 50 ուսուցիչներ այլ դպրոցներից հնարավորություն կունենան ներգրավելու։ Գերցենի համասարանի հետ բավականին մեծ հետազոտական աշխատանք է իրականացնում մենք այսօր, էլ դեր աշխատանքները ավարտված չեն։ Ռուսաց լեզվի տեստերը տեստավորում են անցնում թվով 1000 աշակերտներ, ավագ դպրոցի աշակերտներ ամբողջ հանրապետությունով, եւ 750 ուսուցիչներ եւս ամբողջ հանրապետությունով։ Ձմեռային դպրոց են իրականացրել, որտեղ որ մասնակցել են ուսանողներ Տաջիկստանից, Բելարուսիայից, Ուզբեկիստանից եւ մեր համասարանից, որը որելի արել ենք ռուսաստանյան հյուսիս կովկասյան դաշնային համասարանի հետ համատեղ ծրագրերում։ Մանկավարժականի օտարերկրյա ուսանողների մեջ մեծ է իրանցի ուսանողների առկայությունը, որոնց համար կրթական ծրագրերից բացի բուհն իրականացնում է նաեւ մշակութային ծրագիր։ Այս տարի մանկավարժականն ընդլայնում է համագործակցության աշխարհագրությունը, ներառելով բոլորովին նոր երկրներ։ Օրինակ, արդեն իսկ պայմանագիր ենք ընկել, որը որ առաջին անգամ է մեր համասարանում Հնդկաստանի Դելիի համասարանի հետ։ Շարունակում ենք իհարկե մեր եվրոպական գործընկերների հետ գործունեությունը online-ել։ Այս տարի մենք պայմանագրեր ենք ընկնում Գերմանիայի համասարաններից երկուսի հետ, հունական երկու համասարանների հետ, Նիդերլանդների համասարանների հետ, այսինքն մենք փորձում ենք հնարավորինս առաջ գնալ եւ ներառել հնարավորինս առաջատար բուհեր որպես մեր գործընկերներ։ Եվ այս տարի եւս մենք հնարավորություն ունեցանք դուրս գալ նաև ամերիկյան շուկա, մեր երկու մասնագետները վերապատրաստվեցին կրթությունը եւ թվայնացումը խորագրի ներքո, գալ երկու շաբաթ մեկնեցին Ամերիկա։ Մենք այժմ հյուրընկալում ենք Fulbright ծրագրով ամերիկյան մեկ դասախոս եւ մեկին էլ սպասում ենք, որ կհյուրընկալենք հունվարից, այսինքն մենք փորձում ենք լինենք հնարավորինս բաց աշխարհի համար եւ հնարավորինս շատ խոսենք մեր մասին, որ մեր մասին էլ իմանա աշխարհը։ Բուհի միջազգայնացման առումով խիստ կարևոր են միջազգային ծրագրերին մասնակցությունը։ Erasmus Plus կարողությունների զարգացման շրջանակներում այս տարի մենք ավարտեցինք Modest ծրագիրը, որի նպատակն էր դոկտորական կրթության մոդեռնիզացիան, բարելավումը հիմնականում բնագիտական ոլորտներում, եւ որի շրջանակներում մենք ստեղծեցինք դասընթացներ։ Իհարկե հույս ունեմ, որ մյուս տարվանից ընտրովի դասընթացներում այդ դասընթացները կներառվեն մեր ասպիրանտուրայում։ Ներկայումս ընթացքի մեջ է Arddoc ծրագիրը,
որը բավականին ամբիցիոզ նպատակ է դրել բարելավել ամբողջ դոկտորական կրթությունը Հայաստանի Հանրապետությունում, եւ այդտեղ մեր համալսարանը բավականին առանցքային դեր է խաղում, նշակելով տարբեր ընթացակարգեր, կանոնակարգեր, մեթոդական ուղեցույցներ։ Իրականացնում ենք Better Teaching for Better Future ծրագիրը Ցյուրիխի մանկավարժական համալսարանի հետ, որի շրջանակներում եւս մշակում են մեթոդական ուղեցույցներ, որոնք որ այս փուլում արդեն իսկ թարգմանության գործընթացի մեջ են, եւ հաջորդ երկու տարիները մենք պետք է կազմենք վերապատրաստման գործընթացը, մշակենք առարկայական նկարագիրը եւ վերապատրաստենք ներկայիս ուսուցիչներին, եւ այս դասընթացը եւս ընտրովի դասընթացի տեսքով ներդնենք տարբեր ֆակուլտետներում, որը որ այն ամբողջովին հիմնված է մեթոդաբանության վրա, եւ իհարկե պատրաստում ենք մի շարք այլ ծրագրեր, որոնք որ արդեն լիահույս են, որ կյանքի կոչվեն հաջորդ տարի։ Ընդհանուր առմամբ միջազգային համագործակցության մասով մանկավարժական համալսարանը 100-ամյակի տարում դրսևորվել է պատշաճ։ Մեկ տարվա կտրվածքով 23 միջազգային կոնֆերանս սա տպավորիչ ցուցանիշ է ոչ միայն միջազգային համագործակցության, այլև գիտական գործունեության տեսանկյունից։ 100-ամյակին նվիրված միջոցառումներն ամփոփեց մանկավարժության հիմնախնդիրներն ուսումնասիրող և առաջիկա հիմնախնդիրները քննարկող միջազգային գիտաժողովը։ Ակտիվ գործունեություն են ծավալել մանկավարժական համալսարանի գիտական գրադարանը, ինչպես նաև պատմության թանգարանը, որոնք միջոցառումներ, գիտաժողովներ միջազգային կազմակերպեցին այս ընթացիկ տարվա ընթացքում։ Բուհում շեշտադրված է գիտահետազոտական բաղադրիչը, և պատահական չէ, որ մանկավարժականը շարունակում է մնալ միջազգային հայտնի պարբերականներում տպագրությունների ամենամեծ թիվն ունեցող և ամենացիտվող համալսարաններից մեկը։ 2022 թվականի ընթացքում հրատարակվել է 741 հոդված, որոնցից 75-ը ցիտվող տարբեր հեղինակավոր գիտաչափական շտեմարաններում, ինչպիսին են Scopus-ը, Web of Science, Rince եւ այլն։ Իրականացնում ենք մի ծրագիր նոր ուղղություն վերապատրաստումների մեջ, այն է պրոֆեսորադասախոսական կազմի համար ընդհանուր անգլերենի A2-ից B1 տիրույթում օտար լեզվի անգլերենի ուսումնասիրումը։ 2022 թվականի գիտական ձեռքբերումները պայմանավորված են գիտական պետական կոմիտեի կողմից ֆինանսավորվող 6-ական բազային եւ թեմատիկ գիտահետազոտական թեմաների հաջող կատարմամբ, որոնցում ընդգրկված են համասարանի 50-ից ավելի գիտնականներ։ 2023 թվականի ծրագրային ծրագրավորվող ֆինանսական բազային գիտահետազոտական թեմաների մրցույթին մասնակցելու համար գիտության պետական կոմիտեի հաստատման է ներկայացվել գիտահետազոտական ենթակառուցվածքների պահպանման և զարգացման 4 ծրագիր։ Համասարանի պրոֆեսորադասախոսական կազմի, հայցորդների, ասպիրանտների, մագիստրոսների, ինչպես նաև մեր միջազգային գործընկերների և հայաստանյան գործընկերների հետազոտությունների արդյունքները ամփոփվում են համասարանի 9 պարբերականներում, ինչպես նաև գիտաժողովների զեկուցումներն ամփոփող ժողովածուներում։ Մանկավարժականում գործում են տարբեր գիտահետազոտական ինստիտուտներ և լաբորատորիաներ, որոնց գործունեության արդյունքում այս տարի հրատարակվեցին դպրոցների և բուհերի համար անհրաժեշտ ուսումնական ձեռնարկներ և գրքեր։ Շախմատ գիտահետազոտական ինստիտուտի գործունեությունը, հանդիսանալով գիտահետազոտական փորձագիտական կենտրոն, ունենալով այդ կարգավիճակը, նա միակն է ոչ միայն տարածաշրջանում, այլ կարելի ասել աշխարհում։ Այս տարի ևս ամռանը կազմակերպվեց միջազգային գիտաժողով նոր ձևաչափի և ընդգրկել էր գրեթե բոլոր մայր ցամաքները։ Այս տարի հատկապես ակտիվ էր ուսանողական գիտական ընկերությունը։ Անցնող տարին հոբելյանական էր։ Ամբողջ 2022 թվականը անցավ որդեգրած սկզբունքի ներքո։ 365 օր դպրոցի հետ, ուսուցչի և աշակերտի կողքին։ Բուհի հիմնադրման 100-ամյակին նվիրված միջոցառումների մեկնարկը տրվեց Գագիկ Ստեփանյանի անվան 135 դպրոցում և շարունակվեց մայրաքաղաքի այլ դպրոցներում ևս, ներառելով Բուհի հենակետային դպրոցները։ Դպրոցի տնօրեն Գարեգին Ներսիսյանը Բուհի Մեգդարիա Հոբելյանի արդիվ մանկավարժական համալսարանի ռեկտոր Սրբուհի Գևորգյանին շնորհեց Գագիկ Ստեփանյանի անվան ոսկե մեդալ։
Մեդալների պակաս չեղավ կլոր տարին, պարգևատրեցին մեզ, պարգևատրեցինք մենք։ Մանկավարժականի բոլոր ֆակուլտետների դասախոսներն ու ուսանողները տարվա ընթացքում մասնակցեցին դպրոցներում տարբեր միջոցառումների։ Աշակերտները հյուրընկալվեցին մանկավարժականում։ Տարվա ընթացքում մանկավարժականի դասախոսների եւ ուսանողների գեղանկարչական աշխատանքները ցուցադրվեցին համալսարանի տարբեր սրահներում, նկարիչների միությունում, լուսանկարչական աշխատանքները հանրապետության տարբեր քաղաքներում։ Հոգեբանության ամբիոնի նախաձեռնությամբ անցկացվեց պատերազմի սոցիալ հոգեբանական հետևանքները թեմայով երկօրյա միջազգային գիտաժողով, որին մասնակցում էին ներկայացուցիչներ Հայաստանի, Արցախի, Ռուսաստանի, Ուկրաինայի գիտակրթական հաստատություններից։ Պատմաբանների կազմակերպած Եվրոպան և Հարևան երկրները խորագրով միջազգային գիտաժողովին մասնակցում էին Հայաստանի, Արցախի, Իսպանիայի, Ռուսաստանի, Հունգարիայի, Պերուի գիտակրթական հաստատությունների ներկայացուցիչները։ Իսկ Հունգարիայի Պիտեր Պազմանի համալսարանի հայագիտության ամբիոնի վարիչ Բալինտ Կովաչն արժանացավ մանկավարժական համալսարանի Խաչատուր Աբովյան բարձրագույն մեդալին։ Հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնն ու Հայկական պետական մանկավարժական համալսարանը կազմակերպել էին Edu Armenia 2022 համահայկական գիտակրթական աշխատաժողով։ Այն համախմբել էր Հայաստանից, Արցախից, Սփյուռքից, աշխարհի տարբեր անկյուններից շուրջ 700 հոգի ներառական կրթությամբ շահագրգիռ մարդկանց։ Սկզբնական կրթության ֆակուլտետի նախադպրոցական մանկավարժության ամբիոնն իրականացրեց սերունդների խաչմերուկ միջոցառումը, որում հանդիպեցին տարբեր սերունդներ, նախադպրոցական տարիքի երեխաներ, նախադպրոցական մանկավարժության և մեթոդիկայի ամբիոնի ավագ և երիտասարդ դասախոսներ, նույն ամբիոնի մագիստրոսներ ու երախտավորներ։ Մանկավարժական համալսարանը համագործակցության հուշագրեր կնքեց կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի, Հայաստանի պատմության թանգարանի, DVV-ի, կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն կազմակերպության հետ, խորացրեց համագործակցությունը Դասավանդիր Հայաստանի, Հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնի և կզնակի հետ, ընդունեց և ճանապարհեց տարբեր երկրների դեսպանների և մշակութային կցորդների։ Ուսուցչի օրը կրկնակի խորհրդանշական էր։ Բուհի զոհված ուսանողների հիշատակին նվիրված Խաչքար հուշարձանի մոտ կոչմանը հավատարիմ լինելու երդում տվեց ապագա մանկավարժների 100-րդ սերունդը։ Բայց կորուստներից այս տարի էլ չխուսափեցինք։ Սեպտեմբերին հայրենիքի սահմանները պաշտպանելիս Հակառակորդի կրակոցից զոհվեցին մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի ուսանողներ, ժամկետային զինծառայողներ, լրագրության բաժնից Վոլոդիա Աբրահամյանը, գեղարվեստական լուսանկարչություն բաժնից Էդմոն Սարգսյանը և պարարվեստի մանկավարժության բաժնից Լավրենտ Նաթոյանը։ Նրանց հիշատակը վառ կմնա մեր հավերժի ճամփորդ մյուս ուսանողների կողքին։ Կարևորելով կրթության և գիտության դերը, Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը Հայփոստի հետ համատեղ շրջանառության մեջ դրեց մանկավարժական համալսարանի հիմնադրման 100-ամյակին նվիրված նամական նիշ։ Առանձին հաշվետու համերգով 100-ամյա բուհի երաժշտական ձեռքբերումները ներկայացրեց գեղարվեստական կրթության ֆակուլտետի երաժշտության ամբիոնը Արամ Խաչատրյանի տուն թանգարանում։ Մեծ հանդիսավորությամբ ավարտական վկայականներ ստացան մանկավարժական համալսարանի 2021-22 ուսումնական տարվա 1573 շրջանավարտ։ Բարձր առաջադիմություն ունեցող լավագույն 22-ին դիպլոմներ հանձնեցին մանկավարժական համալսարանի խորհրդի նախագահ Ժաննա Անդրեասյանը, ռեկտոր Սրբուհի Գևորգյանը, խորհրդի անդամները։ Մանկավարժական համալսարանի գեղարվեստական կրթության ֆակուլտետի երկու արվեստանոց անվանակոչվեց Հայաստանի ժողովրդական նկարիչներ պրոֆեսորներ Ղուկաս Չուբարյանի և Սուրեն Սաֆարյանի անուններով։ Կուլտուրայի ֆակուլտետը հանդես եկավ համերգներով և ներկայացումներով։ Հոբելյանական տարում վերահիմնադրվեց Հայաստանի մանկավարժահոգեբանական գիտությունների ակադեմիան, որի ղեկավար ընտրվեց Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, ֆիզմատ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդվարդ Ղազարյանը։ Ուսանողական խորհուրդը ընտրեց նախագահ Պարուհիր Գալստյանին և շարունակեց ակտիվ գործունեությունը բոլոր ուղղություններով։
Լավագույն ուսանողները որպես խրախուսում Վրաստանում անցկացրին 3 օր։ Արմիությունն ունեցավ նոր նախագահ Էդիկ Գուլյան, որն անմիջապես էլ անցավ ակտիվ գործունեության, միության անդամների հետ միասին մշակեցին կոլեկտիվ պայմանագիր և կնքեցին այն գործատուի հետ։ Դարին Հոբելյանական էր համալսարանի համար և մեկ դարյա բուհը հավատարիմ իր սկզբունքներին և առաքելությանը գրեթե ամեն օր եղել են դպրոցում ուսուցչի հետ աշակերտի կողքին, լուծելով այն խնդիրները, որը իր առաքելության ներքո համալսարանը իրականացնում է։ Ամբողջ տարին ընթացավ տոնական ոգով, պարգևատրվեցին մանկավարժականի երախտավորները։ Հոբելյանական տարին ամփոփվեց օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում անցկացված գալա միջոցառմամբ։ Այն հարյուրամյա բուհին վայել ավարտական ակորդ էր, որը նաև ազդարարեց հաջորդ հարյուրամյակի փառահեղ սկիզբը։ Իսկ տարեվերջին Մանկավարժական համալսարանի խորհրդի նախագահ Ժաննա Անդրեասյանը նշանակվեց կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար։ Հարյուրամյա պատմության խորքից գնահատելով ձեռքբերումներն ու բաց թողումները այսօր հպարտությամբ կարող ենք ասել. «Մենք հավատարիմ ենք մնացել մեր առաքելությանն ու նպատակներին, սկզբունքներին ու գործառույթներին և ուսուցչի ուսուցիչ կրթելու փակ շղթայի մեջ. Ուղիղ մեկ դար գործում է մանկավարժական մայր դարբնոցը»։ Նոր հարյուրամյակում ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուր անձ, ուսանող, դասախոս Մանկավարժական համալսարանում առաջնահերթության իր մասնագիտական գործունեության և անձնային աճի համատեքստում մարմնավորի իրականացնի այն երազանքները, որոնք դեռ ուրվագծված են ստեղծագործական երևակայության գործունեության սահմաններում, կրկնապատկվելով համալսարանի ձեռքբերումները 2023 թվականին։ Բարին ընձեզ։